Պատասխանատվությամբ մոտեցեք ձեր ստեղծածին ու տարածածին։ Ցանկացած տեղեկատվության հանդիպելիս ինքներդ ձեզ հաց տվեք։ Ո՞վ է ասում, ինչ է ասում եւ երբ է ասում։ Ուշադիր եղեք, թե որտեղ եք կարդում տեղեկատվությունը, ո՞վ է հեղինակը, արդյոք կան աղբյուրներ կամ հղումներ, եւ միչեւ տարածելը կամ հավատալը անպայման ստուգեք դրանք։ Սովորեք կասկածել, վերլուծել, համադրել, զարգացնել քննադատական մտածողությունը։ Ապա տեղեկատվությունն առաջին հերթին մեզ վրա ազդում է էմոցիաներով։ Այդ պատճառով շատ կարևոր է, որպեսզի դուք լուրերին ծանոթանալիս եւ դրանք ընթերցելիս փորձեք վերլուծել սառը գլխով եւ ոչ թե էմոցիաներով։ Վստահելի մեդիան ֆինանսապես անկախ մեդիան է։ Ուստի կարևոր է աջակցել այն լրատվամիջոցներին, որոնց դուք վստահում եք եւ որոնք ունեն դրա կարիքը։ Վստահիր ինքդ քեզ, դրամաբանիր ու կգտնես բոլոր քեզ մոլորեսնողներին։